Մեկ ասեմ, այդ պարագայում ես մազոխիստ եմ, էլի, իհարկե, ուզել եմ որ գա, որ այդ դատարանի դռներում քաշ գա։ Ձեզ համար պարզ է, թե ինչու ձեզ մերժեցին, բայց 18 թվականին մերժեցին ձեզ, բայց նստեցին Քոչարյանին։ Այդ հարցը իրենց մոտ առաջանում է, ասում է, հիմա էլ էլի թիրախավորել են իրենց հավելը։ Այսինքն, կարծում եմ դու եւ այդ թիրախավորումները ուրախ կլինեիք, հա, որ ես եմ նստածել։ Ես որևէ մեկի բանտարկությամբ ուրախ չեմ, հատկապես եթե չգիտեմ մեղադրանքը։ Բա ինչու ես այդպեսի հարցեր տալիս, վայ ջան։ Իսկ այսինքն ինչա, մեծ հերոսություն է մի տարի նստելը։ Բա իմ գործընկերները որ նստած են, տարիներով նստել են, Արմեն Աշոտյան երևի արդեն 2 տարին անցնում է, այդ որ ես տարիներով դատարանի դռներին քարշ եմ գալիս, այսինքն այդ ինձ ինչա, իշխանությունները ինձ ռեկլամ են անում։ Ինչու Արմեն Աշոտյանն է նստած, ի վերջո ձեր դեմ են պայքարում այդ մարդիկ հարցում են, Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, մեղավոր Արմեն Աշոտյանն է։ Բայց դա ինչու ես ինձ հարցում, դու հնարավորություն ունես այդ հարցը տալ այն մարդկանց, ովքեր այդ process-ները կառավարում են։ Ձեր թիմակիցներից շատ են Պարոն նախագահ, քանի որ Հայաստանի իշխանությունները, պարոն նախագահ, չեն արձագանքում Ալիևին, խուսափում են Ալիևին արձագանքելուց, հիմա Ալիևը հերթական պահանջների լեզվով է խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, Արևմտյան Ադրբեջանի բնակիչների վերաբնակեցման մասին, ինչու արձագանքներ չկան Հայաստանի Հանրապետությունից եւ այդ կեղծ թեզերը ինչու չեն կանխվում այսօր։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ենթադրել, թե ինչու Հայաստանի Հանրապետության կառավարիչները չեն արձագանքում։ Մի բան կարող եմ ենթադրել, որ չեն արձագանքում, որպեսզի մեղմեն երևի հարևան երկրի նախագահի զայրույթը կամ դուր գան, որպեսզի նա ինչ ասեմ, բարի գործեր անի իրենց համար։ Ինչ գործեր։ Դե ինչ գործեր, չգիտեմ։ Երևի իրանք ուզում են ինչ-որ համաձայնագիր ստորագրել, որի մասին հանրությունում տեղյակ չի։ Իմիջիայլոց, երբ խոսում ենք իմպիչմենտի մասին, ձեզ որ ինչի է տաքրում, բա ինչու է մեր դիրքորոշումը այդպիսին։ Նախ ասեմ հետևյալը, որ 2021 թվականին ես երբեք եւ որևէ տեղ չեմ ասել, որ մենք չենք գնալու ընտրությունների։ Այո, ես դեմ եմ եղել ընտրություններին, բայց ոչ թե դա փաստարկելով որպես ընտրությունները լեգիտիմացնելու քայլ, այլ ես շատ հստակ ասել եմ, որ ես խորապես համոզված եմ եւ իմ այդ համոզմունքը հիմնված է քաղաքական դաշտ եւ ժողովրդի տրամադրությունները ուսումնասիրելու վրա, որ միանշանակ այսօրվա կառավարիչը հաղթելու է այդ ընտրություններում, հաղթելու է եւ դառնալու ենք մենք մասնակիցը կապիտուլյացիայի լեգիտիմացման եւ միջազգային հանրությունը մեզ հայ ժողովրդին մեղադրելու է այդ կապիտուլյացիայի համար, ասելու է, որ ժողովուրդը թեև կապիտուլացվել է Հայաստանը, բայց վստահում է այսօրվա կառավարիչին։ Ինչ եւ տեղի ունեցավ։ Մի տարուկես եւ մեր դաշնակիցները եւ մեր գործընկերները դրա վրա են հողում կատարում։ Հիմա եթե սխալ եմ ես կանխատեսել, ասեք սխալ եմ կանխատեսել։ Ես խնդրում եմ 3 ժամ ինձ տվեք, որպեսզի կարողանամ այդ բաները լսել։ 26-ին կան նույն համոզմունքը, որ Փաշինյանը անցնելու է։ Եվ ինչ ճանապարհ եք տեսնում Փաշինյանին իշխանություն։ Թույլ տվեք շարունակեմ։ Հիմա մենք ասում ենք պաշտպանում ենք իմպիչմենտը, ելնելով հետևյալ հանգամանքներից։ Մենք, այսինքն ես նկատի ունեմ հավաքական ընդդիմությունը, առնվազն 5 տարի հայտարարում ենք, որ այսօրվա կառավարիչների 1 օր ավել մնալը իշխանության վնասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդպես է, թե այդպես չի, ասել ենք, թե չենք ասել։ Խնդրում եմ, ասեք, եթե չենք ասել, ասեք, չեք ասել, ասել ենք։ Իսկ այդ ինչ պատահեց, որ հիմա էլ ասում ենք, չէ, մի տարի սպասենք, մինչև ընտրությունները գա։ Լավ,
Ես ասացի 21 ընտրությունները շատ իրատեսական էին, ես իրատեսական չի, 21 եւ երկրորդ։ Դուք չէ, բայց իմ տարիքի մարդիկ գիտեն, որ բազմաթիվ են եղել դեպքերը մեր նորագույն պատմության մեջ, որ մենք գնացել ենք իրադարձությունների, որոնք շատ-շատերի կարծիքով հավանական չէին, բայց հաջողությամբ է հասակվել։ Բայց խնդիրը դրանում չի։ Այսինքն կարծում եք ԿՊ-ից կմիանան հայ 18 հոգին։ Ախր թույլ չեք տալիս պատասխանեն ձեր իսկ հարցին, էլի թույլ տվեք խնդրում եմ։ Հիմա մենք կոնկրետ ես ինչ եմ կարծում։ Եկեք այս հարցին նաև երկխոսությամբ փորձենք պատասխանել, էլի։ Ինչ եք կարծում։ Հնարավոր է այս մի տարվա ընթացքում այսօրվա Հայաստանի կառավարիչները կատարեն մի քայլ, որը շատերի համոզման, չեմ ասում բոլորի, վնասակար կլինի Հայաստանի համար։ Օրինակ, կարող է մի քանի ամիս հետո այս կառավարիչները մի թուղթ ստորագրեն եւ ասեն Հայաստանից հանում ենք ռուսական սահմանապահներին, Հայաստանից հանում ենք ռուսական բազան, մեր անվտանգությունը արդյոք դրանով կամրապնդվի։ Սա մի հանգամանք, դուք հատկապես դուք կարող եք դա քիչ հավանական համարել, չէ՞, բայց ավելի լավ, ուրեմն ես ճիշտ ճշմարտություն եմ ուրեմն ես ասում։ Իրանք Արցախ են հանձնել, Այդ մեկ, հենց այդ եմ ասում, որ տեղի չի ունենալու, վայ ուշադիր է տեղի խնդրում եմ ասածից։ Երկրորդ, լավ, դա ուրիշները, ոչ այստեղ հավաքված լրագրողները կարող են համարել քիչ հավանական։ Իսկ ինչ եք կարծում, ավելի շատ հավանական է, թե հավանական չի, որ տեսանել է ապագայում, այսինքն ամիսների ընթացքում այս կառավարիչները այդ ստորագրեն իրենց ասած խաղաղության համաձայնագիրը։ Կարծում եմ ավելի հավանական է, չէ՞ որ դա կանեն։ Իսկ մենք գիտենք ինչ է այդ համաձայնագրում գրած։ Չգիտենք որևէ մեկս, ճիշտ է։ Իսկ հավանականությունը շատ է, թե քիչ, որ այդ համաձայնագրում Հայաստանի համար բացասական ավելի շատ կլինի, քան դրականը։ Հավանական է, չէ՞։ Իսկ լավ, եթե այդպես է, դե ստորագրելուց հետո նույնիսկ եղան ընտրություններ եւ ընդդիմությունը հաղթեց։ Ընդդիմությունը կարողանալու է շատ հեշտ ճանապարհով այդ համաձայնագիրը իջիկ դարձնել։ Բայց հետո դրանից հետո ինքներս մեզ չենք մեղադրելու, այս մի տարյան գործության մատնվեցինք, մենակ սկսեցինք քննադատել սրանց։ 7 տարի է մեղադրում, պարոն Սարգսյան, 7 տարի, պատեսնում եմ, շնորհակալ եմ, համաձայն լինելու եւ ներողություն, միգուցե այս կետն էլ դուք քիչ հավանական համարեք, բայց կարծում եմ, որ հավանական է, չէ, որ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս հետո Հայաստանի հատվածից էլ ինչ որ մի հատված փոխանցվի Ադրբեջանին, ինչպես դա տեղի ունեցավ Տավուշում։ Եվ եթե փոխանցվի Ադրբեջանին, ապա լավ, էլի հաղթեցինք, ընդդիմությունը հաղթեց կամ մենք կարողանալու ենք դա ետ վերադարձնել։ Այսինքն դա լինելու է, չէ՞, ոնց են ասում, Էդոն Շարմազանով շատ ավելի լավ գիտի, կազուս բելի են ոնց որ դրան ասում, դա հիմնավոր պատճառ կլինի, չէ՞, եթե մենք փորձենք դա ետ վերադառնել ու Ադրբեջանը մեզ հետ, բա ինչ ենք անելու էլի, ասելու ենք դե ոչինչ, ջհանդամը, Ղարաբաղը հանձնեցինք, Արցախը տվեցինք, Հայաստանից տարածքներ տվեցինք, դե դրանց համեմատ ինչ է մի հատ անկլավ, այդ էլ տանք պրծնենք, էլի մենակ իշխանափոխություն լինի, ես համաձայն չեմ այդ տեսակետին, այ մեր հիմնավորումները դա է, որ մենք ասում ենք փորձենք։ Եթե չստացվի, պարոն Սարգսյան, Ես ասեմ հետևյալը։ Կարծում եմ, գոնե այս վերջին ամսվա ընթացքում շատ ուշադիր եք եղել բոլոր հայտարարություններին, եւ հայտարարություններից մեկը վերաբերում էր նրան,
որ նախորդ բոլոր շարժումները իրենք են համակարգել։ Այսինքն մենք էլ տենց կողքից բան ենք եղել, էլի, հարսանքավոր ենք եղել, իրանք քավորն են եղել, մենք էլ հարսանքավոր ենք եղել։ Դե եթե իրանք կուզենան քավորությունը շարունակել, կառաջարկեն փողոցային պայքար, մենք պատրաստ հիմա ձեր եւ Ռոբերտ Քոչարյանի միջև հակասությունն է ավելի շատ մեծ, թե ցանկությունը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու։ Ինչու ի վերջո այդ հարցի շուրջ ընդհանուր համաձայնություն ձեռք չի բերվում։ Ես կարծում եմ ձեր հարցիատերը ուրիշ է։ Դուք արդեն կասկածում եք, որ ես քանի անգամ հայտարարել, որ ես նպատակ չունեմ եւ իմ թիմակիցները նպատակ չունեն իշխանության գալու։ Մեր նպատակը իշխանափոխությունն է։ Իսկ եթե ազնապես ես երկու կարևոր նպատակ եմ տեսնում ինձ համար։ Առաջին նպատակը իշխանափոխություն, երկրորդ նպատակը իմ ընկերների վերադարձը Բաքվի բանկի։ Ես ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ով ինչ ուզում է, թող ամբողջովին վերցնի։ Քոչյանը դեմ չէ ստանձնել։ Հիշեցիք, թե ինչ է հավանական այս ամբողջ ընթացքում, այդպես ասեցիք։ Հիմա խորհրդարանում մեծությամբ երկրորդ ընդդիմությունը ասում է իր այդ փաստարկների մեջ նշել էր նաև այն, որ իսկ կարող են ապահովել իշխող քաղաքացիական պայմանագրից այն անհրաժեշտ քանակը, որը պետք է միանա այդ նախագծին եւ կարողանան ընդունել ու հաստատել։ Հիմա այսինքն դուք հավանական եք համարում, որ ԿՊ-ից կմիանան այդ 18 падգամավորը եւ կընդունվի այդ նախագիծը։ Եթե ես սատարում եմ, եթե մենք իմ ընկերներով, իմ համախոհները սատարում ենք այդ շարժմանը, ապա այդ տարբերակը մենք չենք բացառում։ Իսկ այդ ով է երաշխավորել, որ չի լինելու դա։ Դա ընդհանրապես ենթադրություն է, չէ՞, ասում են գնացեք ԿՊ-ին համոզեք, հետո մենք էլ դրանք։ Դե բայ եթե մենք ԿՊ-ին ամբողջովին համոզենք, այդ ուրիշները ինչի են պետք, էլի չեմ հասկանում։ Անհասկանալի է։ Բացի դրանից, ես խնդրում եմ մեր, այսպես ասեմ, տարակարծությունները չսրել։ Մարդիկ ասել են, գնացեք ու ստորագրություն բերեք, մենք մեր 28-ը տալու ենք։ Ես չեմ կարծում, որ իրենց խոսքից հրաժարվելու են։ Ընթացքին հետևեք, ուշադիր հետևեք, ինչպես իմ ընկերներից մեկն է ասում, ուշադիր, շատ ուշադիր, ու հետո կտեսնեք դեպքերի ընթացքը։ Հիմա տեխնացուկ կար, բայց այդ ստորագրությունը Էդմոն Մարուկյանը մեռավ ամեն օր ասելով, որ եկեք միացեք։ Հենա, զանգում է պարոն Մամեջանյանին։ Հարցնեմ, երբ է ուղարկավորությունը։ Ինչ է նշանակում մեռա։ Նկատում եմ ջանքեր գործադրում շատ։ Ինչքան ուզում թող գործադրի։ Ինչքան ուզում թող գործադրի։ Ես ներողություն, իրար դուք մի խանգարեք։ Ես ասեցի, որ մեր խմբակցությունը հայտարարություն արել։ Խնդրում եմ այդ հայտարարությունը նայեք, տեսեք, արդյոք այդ հայտարարությունը խոստանում է կամ կանխատեսում է կամ ինչ-որ մեկին հնարավորություն էր տալիս մտածելու, որ եթե ինչ-որ մեկին առաջադրեն, այդ խմբակցությունը սատարելու է։ Տենց բան չի եղել, չէ՞։ Խմբակցությունն ասել է քննարկելու են, քննարկել է եւ իր կարծիքը տեխնացուի մասին հայտնել է։ Ախր շատ բարդ process է։ Ասում եմ, եթե ուզում եք Նիկոլին հեռացնեք, հենա տեխնացուկը հազիվ շանս է առաջացել։ Մարուկյանին համարում են կլասիկ պատգամավոր։ Հիմա այդ կլասիկին դեմ եք, ինչ չափանիշներ պիտի ունենա։ Մոդեռն տեխնացու։ Ախր չափանիշը պետք է լինի նվազագույն բաներ, ես չեմ ասում հիմա իմ մոտ գրած է թե ինչ չափանիշներ, բայց մենք չենք կարող քվեարկել մի մարդու օգտին կամ սատարել նույնիսկ փողոցով, ով այսօրվա Հայաստանի կառավարիչներից մեկն է եղել, նրանց հետ է աշխատել, այս ամբողջ ողբերգությունների մասնակից է եղել։ Հասկացել եմ, որ սխալ է։ Դու թող հանգիստ նստի, էլի, որ մենք իրան չենք տանում դատում։ Մենք ասում ենք, որ դու չես կարող, որտեղ մենք տեսել ենք քո գործելավոճը։ Ուրիշ ինչ են ասել այս մարդը։ Իսկ եթե Քոչարյանի թիմից լինի, պարոն Սարգսյան, մենք Քոչարյանը պատրաստ եք ընդունել իրենց։ Այո։ Իրենց իշխանությունը, իրենց միայն թե Նիկոլը։ Այո։ Բայց հենց Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության։ Ուզում է գա։ Ով ուզում է գա։ Այսինքն դուք կասկածում եք, որ Ռոբերտ Քոչարյանը կարող ավելի վատ լինել որպես կառավարիչ, քան այսօրվա կառավարիչը։ Ես այդպեսի կարծիք չունեմ։ Պարոն նախագահ, այս process-ներին պետք է ակնկալել դրսի ուժերի աջակցություն, կոնսենսուս եւ այլն, թե չպետք է սպասել։ Գիտեք, որևէ դրսի ուժ առանց ներսի որևէ բան անել չի կարող։
Այո, դրսի ուժերի օժանդակությունը շատ կարևոր է, բայց ես չեմ տեսնում այսօրվա այս օժանդակությունը, այդ օժանդակությունը, այդ չափով, որ բավարար լինի, բայց վստահ եմ, եթե մենք մեր ուժերի ամբողջ լարվածությամբ մտնենք պայքարի մեջ, միանշանակ կգտնվեն նաև տարբեր աշխարհամասերում, տարբեր տեղերում ուժեր, մարդիկ, ովքեր սատարեն այդ շարժումը, ես դրանում չեմ հասկացում։ Այս համատեքստում Լավրովի այսօրվա հայտարարությունը, որ ազնիվ չէ իրենց մեղադրել Արցախը հանձնելու մեջ, իրենք այդ մասին լրատվամիջոցներից են տեղեկացել, արդյոք պետք է համարել պրոլոգ, որ ամեն դեպքում վստահություն չկա նաև այդ խոսույթը ձևավորող իշխանությունների հանդեպ։ Ես չեմ կարծում, որ դա Լավրովի այդ ասածը Կամ ռուսական զենքերի մասին հայտարարությունը։ Ոնց որ ասում են դրոշով թափահարումը, որ ստարտված ավազը գնացեք, ոչ, դա չեմ համարում, ես համարում եմ այդ հայտարարությունը արդարացի, դա եթե դաշնակիցներ մեր, դա եթե բանակցում էին եռակող, իսկ մենք շատ ենք, չէ, տարիներով ականատես ենք եղել եռակող բանակցությունների, ու հետո գնում են մեկ այլ տեղ, մեկ այլ հայտարարություն են անում։ Արդյոք այդ բանակցության կողմերից մեկը չպետք է ասի, եթե մեզ մարդատեղ չեք դնում, մեզնից ինչ եք ուզում։ Բայց իրանք ասում էին он не предатель։ Ասում էին։ Արդյոք ես դա արդարացնում եմ, չեմ արդարացնում։ Եվ մի հարցել օրինակ Արցախին հետ կապված հիմա, եթե դու կամ պարոն Քոչարյանը կամ համատեղ ձեզ զանից որևէ թիմի հաջողվի իշխանության գալ, օրինակ դուք կարող եք էական հարցեր փոխել, արցախցիների վերադարձի հավաքական իրավունքի հարց առաջ մղել, հաջողության հասնել, այսինքն այդ կարևոր արտաքին հարցերի հետ կապված, Հայաստանի անվտանգության հետ կապված դուք կարող եք շրջադարձային փոփոխություններ անել։ Եվ ինչպես եք պատկերացնում։ Ես քիչ առաջ ասեցի, որ ես հավակնություն չունեմ եւ ոչ էլ ցանկություն, որովհետեւ գիտեք, այդ բառերը հայերենում տարբեր նշանակություններ ունեն։ Եվ 18-ին նաև դրանում էին փորձում ինձ մեղադրել հայերենին վատ տիրապետելով։ Ես ասում եմ, ես չեմ լինելու, եթե որևէ մեկը գա իշխանության, որևէ քաղաքական ուժ, եւ տեսնեմ, որ այդ քաղաքական ուժը աշխատում է ի օգուտ, ի նպաստ Հայաստանի, եւ եթե իրենք կարիք ունենան իմ խորհուրդների, այսպես խորհուրդներ ստանալ ինձնից, իմ խորհուրդների կարիք ունենան, ես ընդհանրապես խորհրդատուի դերով կարող եմ հանդես գալ, հաշվի առնելով իմ անցած ճանապարհը։ Եթե ոչ, ապա ես կարծում եմ, որ արդեն իմ ժամանակն է, էլի մի քիչ էլ ինձ նոր զբաղվելու, հանգստով եւ այլ փոփոխություններ անել, եթե հնարավորություն կա, հիմա Հայաստան ունի այդ հնարավորությունը։ Ոչինչ երբեք հնարավոր չի բացառել եւ ես չեմ կարծում, որ նույնիսկ 30-ականներին, անցյալ դարի 40-ականներին, ես չեմ ասում անհատներին, որովհետև ես տեղյակ եմ, որովհետև այդ ժամանակահատվածներում էլ Հայաստանի մի շարք ղեկավարներ գրավոր դիմել են Մոսկվա, Ղարաբաղը Հայաստանի միացնելու հարցով, բայց լայն հասարակությունը երբեք դրանով հենց առանձնապես չի զբաղվել, որովհետև շատ-շատերը համարել են, որ դա վերջնական է եւ վերջ։ Եթե լինեն անհատներ, լինեն քաղաքական ուժեր, ովքեր այդ գաղափարը վար կպահեն, ես վստահ եմ, որ մի օր այդ գաղափարով հետաքրքրվելու են ուժեր, նաև Հայաստանից դուրս եւ հնարավոր է լինելու այդ գաղափարը իրականություն դարձնել։ Այսօր, եթե նույնիսկ Ադրբեջանի ղեկավարությունն ասի, դե ես բոլոր արցախցիներին, բոլոր ղարաբաղցիներին, ովքեր գան, աղոհացով են դիմավորելու,
Ես չեմ կարծում, որ մի քանի 100 մարդուց ավելի կհամաձայնվեն են գնալ այնտեղ, որովհետև երեխայի հարց կա, ընտանիքի հարց կա, վերաբերմունքի հարց կա եւ այլն։ Այդ վերադարձը անպայման պետք է ամրապնդված լինի միջազգային դերակատարներով։ Ուրիշ կերպ հնարավոր չի։ Դուք հիմա եք պնդում, որ Արցախի էջը փակված չէ, եւ եթե փակված չէ, 10 րոպե այդ մասին խոսեցի։ Եթե փակված չէ, ապա ինչպես պիտի վերադարձվի։ Բացեցի։ Դուք ասում եք միջազգային դերակատարների իշխանությունները խոսում են Միսկի խումբը լուծարելու մասին։ Էլ ինչ ճանապարհ կա, եթե Միսկի խումբը օրինակ լուծարվի։ Դուք չեք հոգնել, ես կարծում եմ բոլոր արդեն հոգնել են այս կառավարիչների, դուք իշխանությունները եք ասում, ես կառավարիչներ եմ ասում, սրանց թերությունները արձանագրելով, բայց ինչի՞ եք համեմատում